Անցած անգամ դուք ոչխարների հետ եկել ու ասացիք, որ ձեր ոչխարն է Էշնել, է հիմա ձերը։ Այո։ Եվ հաջորդ կենթանին ո՞րն է լինելու, որ պայքարելու է, փիղը։ Այո։ Իսկ եթե ակնկալենք փիղին տեսնել։ Հողերը հիմա Էշերի ձեռն են, այս ակցիան ճիշտ է։ Այո։ Նրանք կրթությամբ ու խելացիությամբ չեն մարդ, նրանք միայն փողով, սրան նրանք գրփելով։ Ինչ ասես, դա այդ օլիգարխը մենակ չի, դա բուրգ է, և բուրգի վերևը ամենամեծ Էշերն է։